Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Նախագահ Արմեն Աբրահամյանն ու Փնիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական կորձելացեվի գազմավորումը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարած է, որ իր և Պուտինի հարաբերություններուն մեջ մութ անգույններ չկան։ Այսօրվա իրավիճակը երևիտ է 2016 թվականի մարտական գործողություններին ետք ստեղծված ամենավտանգավոր ժամանակաշրջանն է։ Այսօր քուրդերը հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերն են։ Իրանը չողջ ուներ թուրքիո ռազմական գործողությունները Կանդիլի մեջ։ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի պատվիրակության ղեկավարը, մագի մեջ հանդիպման ձիրեն ներսփոխանակված են Փնիկ ժողովուրդներու աշխատանքային խումբի աշխատանքները շարունակելու առավել խորքային գործելացևին վերաբերող տեսակետներ։ Ժնև, 2007 թվական դեկտեմբեր 6, ժամը 11:00. Իմ հողս Արյունս է և Արյունս իմ հողս է։ Այս նախատասությունը ներկայացուցած է ինտերնետ կայքով հրապարակված ֆիլմի մեջ Փնիկ ժողովուրդները վերդարությամբ, որ ինքին կամփոփ է այն վաճառներն ու հետևանքները, որոնք մեր այս հանդիպման քննարկվող նյութերն են և կգազմեն մեր միության արարգան։ Թույլ տվեք ինձի հարկանքը սմադուցելու հայկական աշխատանքին, որ հաշվի առնելով Փնիկ ժողովուրդներու բազմազանությունը, կընդգրկի անոնց քաղաքացիական, քաղաքական և մշակութային իրավունքները, գիրառելու համար մարդու իրավունքներն ու միջազգային պայմանագրերը։ Այնինչ կվերաբերի Արևմտյան Հայաստանի հայերուս, մեր հետաքրքրությունը Փնիկ ժողովուրդներու նկատմամբ կփխի այն հանգամանքեն, որ մենք ուղղակիորեն գարնչվինք այդ իրավիճակին, սակայն սա չի նշանակել, որ այս պատճառաբանությունը գամրաբնդվի այն փաստով, որ զայն կգիսեն մյուս Փնիկ ժողովուրդները ևս, որոնք արժանի են մեր ուշադրության և նկատառության։ Հոդվածի ամբողջությամբ ծանոթանալու համար այցելեք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական գայքեց։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր և Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հարաբերությունները գորագել լավ ու անմիջական։ Ռուսիա Թուդեին դված հարցազրույցին մեջ անհասած է, որ այդ հարաբերությունները ձևավորված են առաջին վարգյանեն ի վեր, և իրենց միջև մութ անգույններ չկան։ Սա շատ կարևոր է։ Մենք ամեն ինչ կքննարկենք ուղիղ ձևով, բոլոր հարցերը կհստակեցնենք և անոնց կուտանք հստակ պատասխաններ։ Վլադիմիր Վլադիմիրի որդին այսպիսի մարդ է։ Ինչպես ես կհասկանամ, անոր հարմար է շփման այդ ոճը, և անգեղձորեն ինձի համար նույնպես հարմար է այդ ոճը։ Ես կրնամ հստակ ասել, որ մեր հարաբերությունները կզարգանան շատ արագ և գառուցողական ձևով, նշաձև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անդրադառնալով հարցադրման, թե արդյոք Ռուսաստան այցելություններով այսպիսի հաջողությունը կգրնապաստել, որ երկու երկիրները իրար մեջ բաժնել փորձով մարդիկ սխալված են, վարչապետը պատասխանած է՝ «Այո, Փաշինյանի հարցազրույցի ամբողջական դարբերակը կգրնակ գտնել մեր գայքին մեջ»։ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Տիգրան Աբրահամյանը հարցազրույց տված է 168.am լրատվական գայքին։ Թղթակիցի հարցին, թե իր վերջին հարցազրույցներն մեկուն մեջ Տիգրան Աբրահամյան ահազանգած էր, որ Ադրբեջանը կպատրաստվի ռազմական գործողություններու, վկայագոչելով անոնց կողմի առաջնակիցի դարբեր ուղղություններու աշխուժությունը, զին մեքենաներու դեղաշարժերը, թիպուկահար խումբերու, հատուկ ստորաբաժանումներու շարժունությունը։ Հակառակորդի այդ աշխուժությունը ինչով կդարբերի ասկի առաջ անոնց կողմի եղած գործողություններեն, ինչն է հատկապես ստիպած նմանօրինակ հայտարարությամբ հանդես գալու նախագահի խորհրդականը պատասխանած է։ Ադրբեջանի ռազմական գործողություններու նախապատրաստելուն վերաբերյալ մեկնաբանությունս պայմանավորված չէ միայն առաջնակիցին վրա վերջին շրջանին տեղի ունեցող գործընթացներով։ Այս հայտարարության հիմքերը կարելի է գտնել Ադրբեջանի կողմի մեծածավալ սպառազինության և զին մեքենայի ներգրումներու փաստերուն մեջ, իր հասարակության պատերազմի պատրաստելու գոչերուն մեջ, ներքին և արտաքին լսարանին ուղված ուղերձներուն մեջ։ Պատերազմը չէ ավարտված, այլ մարտական գործողությունները ուղղակի թեր կորձուն փուլ չեն մտած, ինչ կվերաբերի նախորդ դեպքերուն, դեղի ունեցած նմանատիպ իրավիճակներուն, ապա պետք է արձանագրեմ, որ այսօրվա իրավիճակը երևի թե 2016 թվականի մարտական գործողություններեն հետո ստեղծված ամենավտանգավոր ժամանակաշրջանն է։ Հարցազրույցին ամբողջությամբ կգրնակ ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքեցեն։ Վերահրատարակված է Ադնան Չելիքի և Նամը Քեմալթինջի 100-ամյա ահավաքական հիշողության հետքերով քիրքը։ Քիրքի վերահրատարակված դարբերակի մեջ ուշադրություն կդարձվի 2015 թվականին հետո եղող ճնշումներուն, Թուրքիո մեջ դիրող համագարկին թեմ ընդվզողներուն նկատմամբ իրականացված դաժանություններուն։ Ադնան Չելիքի և Նամը Քեմալթինջի 1915 թվականի Դիարբեքիր 100-ամյա ահ քիրքի առաջին հրատարակությունը իրականացած է 2015 թվականին։ Քիրքի եկոտ հրատարակության մեջ զետեղված է նաև ուղուր ումիտ ընկերի կողմէ քրված նախապանն ու վերջապանը։
Այս գիրքը պատրաստված է 1911 թվականի ագանադեսներու, երեխաներուն եւ անոնստորներուն հետ հանդիպումներու հիման վրա։ Եթե այդ առաջինը չէ, ապա առաջիններեն մեկն է, որտեղ քրդերը հավաքական հիշողությունը գտիդարգեն որպես կարևոր պատմական աղբյուր։ Գիրքին մեջ ներկայացված է նաեւ, որ քրդերը եղած են ցեղասպանության եւ ագանադեսը եւ մասնագիտը։ Այդ պատճառով ալ անոնք խորաբես աստված են ցեղասպանության ընթացքեն, քրած է ումիթը։ Գիրքին հեղինակները նշած են, որ գիրքին մեջ հավաքական հիշողության ընդգրկումով փորձ եղած է ներկայացնելու 1915 թվականի հետքերը։ Փորձած են ուսումնասիրել Դիարբեքրի մեջ 1915 թվականի մասին հավաքական հիշողությունը, հասկանալ սերունդ թե սերունդ փոխանցվող լրության գործընթացը։ Իրանի իսլամական հանրապետության զինուժի գլխավոր շտաբի պետ խոսնակ գեներալ Էփուլֆազի Շիկարչին հայտարարած է, որ իրենք չեն աջակցել հյուսիսային Իրաքի մեջ քրդինյալներու թեմը սկսված թուրքիո ռազմական գործողություններուն։ Հայտարարության մեջ գսվի, որ Իրանը թեև աջակցի ապեկչության թեմ պայքարին, այնուամենայնիվ չողջուներ պետության մը կողմէ մեկ այլ ինքնիշխան պետության տարածք մտնելը, եթե չգա համապատասխան թույլտվությունը, եթե առանց համապատասխան թույլտվության նման բան տեղի ունենա, ապա Իրանը այդ կտի դե որպես անօրինական գործողություն։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք բադիվ ունեմ ստեղծագործությունը Արմեն Բողոսյանի գադարմամբ։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որ դուսիս սերես մայրերին կտամ։ Բարդ հայաց բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես դուք միշտ խիզախ հայոց բաներ պատիվ ունեմ։ Մայրը կանգնած նայում էր մեզ, հարցրեց տխուր բա ոնց անեմ, նրան կորցրիր, բայց մեզ ունես, պատիվ ունեմ։ Հայրը լսեց խոսքերը մեր, ուղղեց հեռուն հայաց։ Լեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։